Սկանդալային ձայնագրությունը դարձավ նաև խորհրդարանական հայտարարությունների գլխավոր թեմա։ Երկխմբակցության պատգամավոր Լենա Նազարյանը հայտարարեց, որ տարածված գաղտնի ձայնագրությունը ապացուցում է, որ դատավորին ցուցում չի տրվել։ Դատավորներին ոչ մի հրահանգ չի տրվել և չի տրվելու։ Եղել է միայն մի ուղերձ, չվախենալ, չկասկածել, չենթարկվել հրահանգների, եթե պետք է կալանավորել, եթե կան դրա համար օրինական հիմքեր, ապա կալանավորեք։ Հանրապետական Էդուարդ Շարմազանովը ճիշտ հակառակն է պնդում։ Նա կարծում է, որ այս ձայնագրությունից պարզ է դառնում, որ գործադիր իշխանության ղեկավարը դատավորներին հստակ ցուցում է տալիս։ ՀԿՑ պետի հապ գլխավոր քարտուղարի հետ կապված ԱԱՍ պետին հարցնում է. Չփակենք, քննարկենք հարցը վարչապետի հետ։ Ես ասել եմ վարչապետին. ՀԿՑ պետ, դու ինչի՞ ես զանգում ԱԱՍ պետին։ Որ օրենքով ԱԱՍ պետը պետք է ունենա այդ իրավունքները։ Պարոն վարչապետը ինչու է ասել փակեք։ Ասել է թե չէ։ Եթե ասել, ուրեմն շատ տխուր է։ Երկխմբակցության պատգամավոր Ալեն Սիմոնյանի կարծիքով այս գաղտնի ձայնագրության հրապարակման նպատակն է կանխել մարտի 1-ի բացահայտումը։ Երևան քաղաքի շենքերի պատոհանների վրա հրաման ա եղել կրակել։ Դուք հասկանում եք, որ հրաման ա եղել սպանել ոստիկան, որպիսի այն բանը, որ հայտարարվել է արտակարգ իրավիճակ, արդարացված լինի։ Այս ամենը կանգնեցնել չի լինելու։ Թող չփորձեն, թող չմտածեն, ում վրա ուզում են տեսանյութ գրեն, ում ուզում են գաղտնալ ասեն, ինչ ուզում են գտնեն, տղեք չի ստացվել ձեր մոտ։ Հանրապետական Արմեն Աշոտյանի համար այս ձայնագրությունը հաստատեց, որ քաղաքական պատվեր է գործում։ Արմեն Աշոտյանի կարծիքով իշխանությունը փորձում է հասարակական ուշադրությունը մարտի 1-ի թեմայով շեղել ձայնագրության բովանդակությունից։ Ինչ կոռուպցիա, տղերք, այդ ձայնագրության մեջ ոչ մի անգամ կոռուպցիա բառ չկա, թալան բառ չկա, մարդասպան բառ չկա, դուք ինչի մասին եք խոսում, ինչի տեղ եք դրել ես հասարակություն, այս ժողովրդին, որը մի մասը, մեծ մասը դեռ ձեզ հավատում էր։ Ինչպես ռուսն է ասում, շատ ակտուալ է ռուսերեն այսօր, մի պրայվանը, վի պրաբալվանը։ Հանրապետական պատգամավորները խորհրդարանական խմբակցություններին կոչ արեցին հրապարակային քննարկել գաղտնի ձայնագրության մանրամասները, սկսած այն խնդրից, թե ինչպես են ձայնագրել ԱԱՑ պետին, մինչև այն, թե գործադրի ղեկավարը ցուցումներ տվել է դատավորներին, թե ոչ։ Զորափարյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։